Դուք հանձնաժողովի անդամ եք, չէ՞։ Իմ ասած չեմ, նա իսկ մի նկարի հա կնենի։ Դուք ծուրտ իրավունք ունեք։ Դուք ներս ու դուրս անելու իրավունք չունեք, գիտեք։ Դուք ֆիքսել եք։ Չկասում եք։ Ստեփ չ։ Ասեմ, ասեմ բռնություն եք կիրառում։ Քրում եք։ Բա ինչ եք կանգնել այստեղ։ Դուք գիտեք որ հիմա խախտում է, այստեղ չի կարելի կուտակում անել։ Դուք կանգնած եք խմբով, ընտրել եք։ Չէ, ընտրել դուք ենք եկել։ Բա ինչ եք կանգնել հենց ընտրատեղամասի դիմացը։ Ոչ, ոչ, չեն էլ ինչ որ բանի համար։ Բայց դուք խախտել եք այն շարավիղը 50։ Չենք իմացել որ տենց խնդիր կա, որ իմանանք բավջի հերուկ կայնենք, որ մարդը չխաղա։ Ընտրել եք արդեն։ Հա։